Խնդրեմ։ Կրկնապատկերով եկեք, տեսնենք, թե ինչպես աշխատեց Կամոն։ Ինչպես գտավ իր հնարավորությունը։ Սա այն դրվագն է, երբ պարտերում երկար աշխատանք կատարեց, սա կանգնելիս լուրջ հարվածներ կարողացավ հասցնել արդեն։ Խնդրեմ, այս հարվածը երևի թե ամենահուշկուներից մեկն էր։ Լավն է, շատ լավն էր ձախ կողայինը և այդ հարվածից հետո էլ հենց ցնցվեց Ոսպանովը և Ունանյանը գնաց մինչև վերջ, ու վերջում արդեն ձախ կողայինով վերջակետ դրեց Կամոն։ Բրավո, գերազանց աշխատանք, փայլուն հաղթանակ։